լավ գործի է։ Աշխատանքային այցը Կոտայք վարչապետը սկսում է մոտ 4000 բնակիչ ունեցող Արամուս համայնքից։ Այստեղ 433 միլիոն դրամ բյուջեով ծրագրի շրջանակում 150 երեխայի համար մանկապարտեզ է կառուցվում։ Այսինքն Արամուս գյուղում երբևէ մանկապարտեզ չի եղել։ Համայնքի որոշ փողոցներում գազաֆիկացման աշխատանքներ են նաև իրականացվում, որով պետք է համայնքի ամբողջական գազաֆիկացումն ավարտին հասցվի։ Գազաֆիկացումը արվում է, այդ ճանապարհն է կարվի, մնում է հողերը մշակենք, արտահանենք, գործերներս լավ լինի։ Գույքարկը վճարենք, որ ավելի շատ ծրագրեր իրականացնենք։ Կամարիս համայնքում արտադրական թափ է ավակում 149 աշխատող ունեցող Ռոք Բերի ջերմոցային տնտեսությունը։ 5 հեկտար տարածքում ելակ է մշակվում, եւս 1 հեկտար ինտենսիվ այգում մորի եւ ազնվամորի։ Սպառման շուկան հիմնականում Ռուսաստանն է։ Ջերմոցային տնտեսությունն արտադրությունն ընդլայնելու նպատակ ունի, իսկ այդ ճանապարհին գյուղատնտեսական տարբեր մասնագիտությունների տիրապետող կադրեր են անհրաժեշտ լինելու, որոնց պակասը զգացվում է։ Ինֆորմացիան ամբողջությամբ անգլերեն լեզվով է, բացարձակապես գրականությունը, այսօր մենք գրքերը հասցնում ենք, բերում ենք, բայց ես պատրաստ եմ իմ այդ գրականությունը տամ, բայց դրանից օգտվող չկա։ Այսօր փաստորեն առանց անգլերենի մոշ աճացնել հնարավոր չի։ Առանց ռուսերենի մոշ աճացնել հնարավոր չի, դեպ ԵԱՏՄ շուկան է, մեր ամենամեծ շուկան, դե պատկասեք մարդը ռուսերեն չգիտի և ուզում է մոշ աճացնի։ Գեղաշենում եւս ըստ վարչապետի երբևէ մանկապարտեզ չի եղել, այժմ նորը կառուցվում է 140 երեխայի համար։ Բակի նորոգման, խաղահրապարակի կառուցման եւ ինժեներական ցանցի ապահովման աշխատանքներն ընթացքի մեջ են։ Սուբվենցիոն ծրագրով գազաֆիկացվելու են նաեւ գյուղի մշակույթի կենտրոն ու երաժշտական դպրոցը, տեղադրվելու է ջեռուցման համակարգ։ Պաշտպես թե ջեռուցում կլինի, արդեն համարձմեր նորմալ կպարապեն։ Հայկ Սահակյան, Երկիրն այսօր։